Ողջույն Արցախ, բարի երեկո, բարեկամներ։ Արցախի հանրային հեռուստատեսությունը շարունակում է իր աշխատանքն ուղիղ եթերում։ Տաղավարում են Հունան Թադևոսյանն ու եւ Անի Մանգասարյանը։ Այսօր ձմռան վերջին օրն է, գիտես Անի, ինձ թվում է գարնան շունչը արդեն համակել է շրջապատը եւ ջերմացնում է մեր սրտերը եւ արդեն լսելի են դառնում նաեւ թռչունների գեղեցիկ դայլայլը։ Այո, համամիտ եմ քեզ հետ, Հունան, իդեպ ասեմ բարեկամներ, որ այսօր փետրվարի 28-ին լույսի եւ գույնի վարպետ մեծանուն նկարիչ Մարտիրոս Սարյանի ծննդյան օրն է։ Նկարիչ, ով բնությունը ներկայացնում էր իր ամբողջ գունապնակով վառ ու հիասքանչ։ Ես չգիտեմ, թե երբ է իմ մեջ ծնվել նկարիչը, միառիթով ասել է Սարյանը։ Հնարավոր է այն օրերին, երբ ես լսում էի իմ ծնողների պատմությունները մեր լեռնային կախարդական ծննդավայրի մասին, երբ մանկիկ հասակում վազվզում է մեր տան շրջակայքում, ուրախանում բազմերանգ թիթեռներով և միջատներով, գույն, լույս, երազանք, ահա այն, ինչ ես երազել եմ։ Վարան Փաբազյանի խոսքով Սարյանը հեղինակել է մի սիմֆոնիա, որն ինքնահարտահայտվելու համար լեզվի կարիք չունի, որովհետև գույնը միակ անդեզու խոսքն է հասկանալի բոլորին, որով խոսում է Մարտիրոսը, և որը մերը լինելով եղավ բոլորինը։ Այո, մենք դեռ կանդրադառնանք Սարյանի թեմային, իսկ այժմ առաջարկում ենք ծանոթանալ օրվա ծրագրին։ Հինավուրց Շուշին հարուստ էր երկարվեստի բնագավառում հայտնի մարդկանցով, նաև երգչախմբերով։ Մերօրյա Շուշին այս առումով ևս փորձում է վերականգնել իր նախկին համբավը։ Մանրամասները Լուսինե Խաչատրյանի Շուշի էջում։ Ավտոճանապարհային պատահարների գործընթացում ծագող խնդիրների մասին Սոֆի Իվանիդիսի օրախնդիր էջում։ Արդեն մի քանի ամիս է, ինչ մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ Ստեփանակերտում անցկացվում են խեցեգործության դասընթացներ։ Ժամը 18-ի օր լրատվականից հետո Նարենի Գողոսյանը կզրուցի դասընթացավար խեցեգործ նկարիչ Արթուր Պողոսյանի հետ։ Նարենի Գողոսյանը հետևում է նաև մայրաքաղաքի մշակութային անցուդարձին, այսօրվա թեման թատրոնի առօրյան է։ Փոքրիկների մասին մայրիկների համար էջի կներկայացնի Արևիկ Դանելյանը, նրա հյուրն է Օֆիկ տատիկը, ով կպատմի իր անցած կյանքի մասին ու կկիսվի ժամանակակից երիտասարդ մայրիկների հետ իր փորձով։ Ժամը 19-ին օր լրատվականից հետո հարց մասնագետին բաժնում կաշխատի Արևիկ Դանելյանը։ Այժմ Արևիկը մեր տաղավարում է և կփորձենք տեսնել, թե ով է այսօրվա նրա հյուրը։ Նախ բարի երեկո, Արևիկ, ինչպես ես։ Բարև ձեզ, շատ լավ, շնորհակալություն, տեսնում եմ դուք նաև լավ եք, շտապեմ ողջունել մեր հեռուստադիտողներին, ասեմ, որ այսօր հարց մասնագետին բաժնում կխոսենք ռեզուս կոնֆլիկտի մասին։ Հյուրը գինեկոլոգ, ռեպրոդուկտոլոգ Իրինա Պետրոսյանը։ Հուզող հարցերի պատասխանները ստանալու համար մինչև 19:00 կարող եք զանգահարել 94-35-22 հեռախոսահամարով։ Ձեզ բարի եթեր, իսկ մենք կհանդիպենք 19:10 րոպեին։ Շնորհակալություն, Արևիկ, շարունակելով եթերը հիշեցնենք փոքրիկ հեռուստադիտողներին, որ սիրելի Մուշմուշիկն ինչպես միշտ կներկայանա հեքիաթով ու մուլտֆիլմով։ Կդիտենք նաև մենք հաղորդաշարի հերթական թողարկումը։ Լիանա Ադամյանն այսօր զրուցել է Հայաստանի Հանրապետության փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանի հետ։ Այժմ հանրայինի եթերը շարունակում է Շուշի ծրագիրը։ Քիչ անց կվերադառնանք տաղավար։ Թվականին Բերդաքաղաքի ազատագրումից ամիսներ անց հիմնադրվեց Շուշիի այս արվեստի դպրոցը, որն այն ժամանակ սակայն կոչվում էր Շուշիի մանկական երաժշտական դպրոց և տեղակայված էր Խաչատուր Աբովյանի անվան դպրոցի առաջին հարկում։ Եվ միայն 10 տարի անց 2002 թվականին դպրոցը տեղափոխվեց այս շենքը, իսկ 2004-2005 թվականներին Լոս Անջելոսահայ Հակոբ և Հիլդա Բաղդասարյանների հովանավորությամբ դպրոցը հիմնովին վերանորոգվել է։ 2014 թվականից Շուշիի մանկական երաժշտական դպրոցը վերակազմավորվել է արվեստի դպրոցի։ Այսօր արդեն գրեթե 25-ամյա պատմություն ունեցող արվեստի դպրոցն իր անվան դիմաց բազում հաջողություններ է գրանցել։ Շուշիի մանկական երաժշտական դպրոցը ստեղծվել է 1992 թվականի նոյեմբեր ամսից, այսինքն Շուշիի ազատագրումից հետո։ Այն ժամանակ դպրոցն ուներ քիչ բաժիններ, 4-5 բաժին կար, կլարնետ, շվի, վոկալ, դաշնամուր, այդ բաժիններն են։ Ընթացքում տարեստարի ավելանալով հասել է 9-10 բաժին, ավելացել են տեղ ջութակի բաժին, ակարդիոնի բաժին, վոկալ, ժողովրդական վոկալ,
1992 թվականից Շուշիում գործող այս կրթօջախը գեղագիտական դաստիարակության իսկական դարբնոց դարձավ դպրոցի սաների համար, որոնցից շատերն այսօր արդեն վարպետ, երաժիշտներ են, մանկավարժներ կամ պարզապես երաժշտասեր մարդիկ։ Ընդհանրապես արվեստը մեծ կարևորություն ունի Շուշի համար, քանի որ ան համարվում է Շուշին համարվում է մայրաքաղաք մշակութային։ Մեծ դեր է կատարում, իհարկե երեխաները հասնում են, ծանոթանում են հայ արվեստին, մենք երեխաները մասնակցում են մրցույթներին, մենք ոչ միայն ուսուցիչներ, այլ նաև դաստիարակներ ենք ու երեխաներին փոխանցում ենք այնինչ մենք ձեռք ենք բերել մեր ուսուցիչներից։ Դպրոցում աշխատող մասնագետները խոստովանում են, որ այս կրթօջախում երեխաները ստանում են ոչ միայն երաժշտական կրթություն։ Նրանց նպատակն է կրթել ու դաստիարակել նաև գրագետ ու կնդիր։ Անշուշտ սաներից բոլորը չէ, որ կդառնան երաժիշտներ, սակայն նրանց բոլորի հոգում ձևավորված գեղագիտական ճաշակը կօգնի ընկալել ու զգալ արվեստի վեհությունը։ Դերը շատ մեծ է նախ երեխաների կրթական ցենզը բարձրացնել, երեխաներին երաժշտությանը մոտեցնել, երեխայի ինտելեկտը զարգացնել, դե ինչքան կարողանում ենք, անում ենք, ինչ եկել եմ ու հիմա տարբերությունը իհարկե մեծ է։ Երեխաները հաճույքով գալիս են, այս արվեստի դպրոց, որ դարձել է երեխաներից զբաղվածությունը ավելի շատացել է։ Ճգնում ենք մեր մատաղսեր ընդին փոխացել մեր հայ ազգի մշակույթը, երաժշտությունը, իհարկե ամեն հայ պետք է իմանա դա, որպեսզի փոխանցվի սերնդե սերունդ։ Երեխաները հաճախում են շատ լավ, սիրում են, մենք սիրով փոխանցում ենք մեր գիտելիքները նրանց։ Վերջին տարիները, երբ Շուշիի մանկական երաժշտական դպրոցը վերակազմավորվեց արվեստի դպրոցի, հատկապես բեղուն էին դպրոցի կենսագրության մեջ, քանզի դպրոցում ավելացել են նաև նոր բաժիններ՝ պարարվեստի, կերպարվեստի, բրուտագործության։ Այս 2016-2017 ուսումնական տարում դպրոցում բացվեց նաև հագուստի մոդելավորում և դիզայն բաժինը, որտեղ ի զարմանս մեզ նկատեցինք, որ հաճույքով հաճախում են ինչպես աղջիկ, այնպես էլ տղա երեխաները։ Խմբակը գործում է 2016 թվականի սեպտեմբերից, խմբակում ընդգրկված են բավականին երեխաներ, կան նաև տղա երեխաներ, հիմնականում խմբակում կատարում ենք դեկորատիվ աշխատանքներ, կոմպոզիցիաներ, ապլիկացիաներ, երեխաներին դա շատ հետաքրքիր է։ Ունենք, մասնակցել ենք նոր տարվա ցուցահանդեսին, ու երեխաներն ունեն արդեն բավականին աշխատանքներ, առաջկա պլաներում կա երեխաների կատարած աշխատանքները ցուցադրելու են քաղաքային ցուցահանդեսներում, որը հիմնականում գործում է մայիսի 9-ին, հունիսի 1-ին երեխաների օրվա արթիվ եւ այլն։ Իսկ ընթացքում լինում են մրցույթներ ցուցահանդեսների կարգով, որը անպայման երեխաները ակտիվորեն կմասնակցեն։ Հիմնականում երեխաները ընտրված են շնորհաշատ երեխաներ, որոնք շատ հեշտ են ըմբռնում առաջին աշխատանքից, արդեն իրենք կարողանում են կատարել և կատարում են նաև ինքնուրույն աշխատանքներ։ Կան շատ նուրբ գործեր, կոմպոզիցիաներ, որ հիմնականում աղջիկներն են հետաքրքիր, իսկ տղաները կատարում են այնպիսի աշխատանքներ, որը կարող են կորիզներով, ուլունքներով, շշերով, հիմնականում հետաքրքիր է իրենց այդպիսի աշխատանքները, դրա համար ունենք նաև տղա երեխաների հաճախումը։ Նորաբաց բաժիններն էլ աշխատատեղեր դարձան ոչ միայն տեղացի, այլ նաև մայրաքաղաքի որոշ մասնագետների համար։ Արվեստի դպրոցն այսօր ունի նաև մասնաճյուղեր։ Շուշիի արվեստի դպրոցը ունի իր մասնաճյուղերը նաև Կարինտակում, Լիսագորում և Եղցահողում։ Լիսագորում դասավանդում են Դուդուկշևի, Եղցահողում Դաշնամուր, Կարինտակում Դաշնամուր և Ուլունքագործություն։ Իսկ դպրոցում միասին, մասնաճյուղերի հետ միասին ընդգրկված են 250 աշակերտ։ Այսօր կրթօջախում նաև կրթությունը շարունակած և հետ վերադարձած մասնագետներ են դասավանդում։ Դպրոցի շրջանավարտներից է նաև կրթօջախի տնօրեն Ռազմիկ Հարությունյանը։ Դա մեծ հաջողություն է, որ Շուշիում կա Շուշի արվեստի դպրոց։ Ես ինքս ավարտել եմ մեր Շուշիի երաժշտական դպրոցը, նույն դպրոցը։ Ավարտելուց հետո ընդունվել եմ Սայաթնովա անվան երաժշտական ուսումնարանը, ավարտելուց հետո աշխատել եմ Շուշիի արվեստի երաժշտական դպրոցում որպես փողային բաժնի կլարնետի դասատու։ Ու 2008 թվականին ինձ նշանակել են
տնորեն մինչ այսօր աշխատում է։ Դե ունենք աշակերտներ, որ հաջողություն էին հասնում, ավարտում են մեր մոտ, ընդունվում են ուսումնարանը, ուսումնարան ավարտելուց հետո ընդունվում են Երևանի պետական կոնսերվատորիա։ Ու հետո վերադառնում է մեր մոտ աշխատելու։ Ոչ միայն Բերդաքաղաքի, այլ նաև հանրապետության երաժշտասեր ունկնդիրն արդեն ծանոթ է հանրապետական ու քաղաքային միջոցառումներում ու մրցույթներում ելույթ ունեցող արվեստի դպրոցի սաներին ու նրանց կատարումներին, ինչը նաև խոսում է դպրոցի մանկավարժների վարպետության մասին։ Նրանք մեծ ցիրով իրենց կատարողական վարպետությունը փոխանցում են վաղվա դաշնակահարին, ջութակահարին ու բոլոր նրանց, ովքեր նախընտրած երաժշտական գործիքով փորձում են հնչյունների աշխարհում հասնել կատարելության։ 5 տարի է սովորում եմ ու տեսնում եմ, լավ ստեղի ուսուցիչները լավ են սովորեցնում են, ու ես առաջին դասարանում, որ եկա, մի քիչ նենց ամաչում էի, բայց հետո արդեն որ սկսեցի սովորել, արդեն հիմա երգում եմ, ակարդիոն եմ նվագում, վոկալը, վոկալ բաժինը 5-րդ դասարան, ակարդիոն բաժինը 4-րդ։ Մասնակցում եմ քաղաքային համերգներին, մասնակցում եմ երաժշտական դպրոցի համերգներին, թե ակարդիոնով եւ թե վոկալով։ Ունենք աշակերտներ այսօրվա դրությամբ, որ իրենց հետ աշխատում ենք, որ մասնակցենք Հայաստանի Հանրապետության Գյումրիում կազմակերպված ամեն տարի որ կազմակերպվում է վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնի։ Պատրաստվում ենք, ճիշտն ասած, առաջին անգամն է, որ ուզում ենք մասնակցենք։ Բայց մյուս մրցույթներին Ղարաբաղում կազմակերպված բոլոր մրցույթներին մասնակցում ենք։ Ունենք աշակերտներ, որ արդեն դափնեգիր են դարձել, ունենք մրցույթի մասնակիցներ այս տարի 2016 թվականին ուսումնական տարին ավարտելու ժամանակ նոյեմբեր-դեկտեմբեր ամսին Արցախի ժողովրդավարական կուսակցությունը կազմակերպել է ծառ արմատներով կանգուն գերպարվեստի բաժնի երեխաների համար մրցույթ փառատոն, որտեղ մեր դպրոցի սան Մարիանա Հարությունյանը 2-րդ տեղն է զբաղեցրել։ Այժմ Շուշիի արվեստի դպրոցում սովորում է ավելի քան 250 աշակերտ։ Այս թիվն աշուշտ ավելանալու միտում ունի, եթե իհարկե շենքային պայմաններն ու տեղը բավարար լինեն։ Ինչպես խոստովանեց դպրոցի տնօրենը, դասասենյակների քչության պատճառով այսօր դպրոցի սաները դասերի հաճախում են մի քանի հերթափոխով, իսկ մոտ 15 տարի առաջ վերանորոգված շենքն այսօր ունի նաև կոսմետիկ վերանորոգման կարիք։ Այդ մեր գործունեությունն է, որ զարգացնենք Շուշին, տարեստարի պետք է ավելացնենք բաժների քանակը, երեխաների քանակը ավելացնենք դպրոցում, բայց ճիշտ է, պրոբլեմային առաջնահերթ խնդիր էլ կա, որ դպրոցուն շենքային պայմանները չի ներում, ընդլայնվելու կարիք կա, էլի։ Տարեստարի որ բաժները ավելանում են, օրինակ կերպարվեստում, պարում, բրուտագործությունում, բաժները որ ավելանում են ըստ դասարանների, արդեն դասասենյակները չի հերիքում, խտացված են պարապմունքները կատարում։ Այսօրվա դրությամբ մեր բրուտագործության խեցեգործության բաժինը իր գործունեությունը կատարում է Շուշիի մշակույթի նախարարության շենքում, իրանք այնտեղ են տեղակայված, քանի որ մեր դպրոցում դասասենյակ չկա պարապելու, այն ներեն պարապմունքներ անցկացնում։ Դպրոցի հպարտությունն են նաև ժողովրդիքների բաժինները։ Իդեպ, վերջին տարիներին Շուշիի արվեստի դպրոցը նախաձեռնել է Բերդաքաղաքում ժողովրդիքների տարածումն ու ամրապնդումը։ Հենց այս նպատակով այսօր արվեստի դպրոցում ժողովրդիքների խմբակներ հաճախող բոլոր երեխաները կարող են սովորել այս բաժիններում անվճար։ Դպրոցի գործունեությունը կատարում է նրա համար, որ երեխաները գտնեն, տաղանդավոր երեխաներ գտնեն, գեղագիտական, գեղարվեստական ուսուցումը զարգացվի երեխաներ մատասերնդի համար։ Շուշիի արվեստի դպրոցը, ինչպես հետպատերազմյան տարիներին, նույնպես էլ այսօր ցրտաշունչ քաղաքի տաքուկ անկյուններից մեկն է, որտեղ ամեն օր ծորում են երաժշտության հնչյունները, և երեխաները երաժշտական կրթություն ստանալուց զատ կարողանում են պարզապես հաղորդակցվել արվեստի կախարդական աշխարհին։ Հայտնի բան է, աշխարհի ամենահայտնի բնակավայրից շատերը հանրահրչակվել են հենց այստեղ ծնված ու ապրած մարդկանց շնորհիվ։ Շուշին ևս մեկ անգամ չի հրչակվել այստեղ ծնված հայտնի մարդկանց շնորհիվ։ Այսօր մենք Շուշիի արվեստի դպրոցում հանդիպեցինք բազմաթիվ տաղանդաշատ ու շնորհալի երեխաների։ Ուստի լիահույս ենք, որ մոտ ապագայում նաև նրանց շնորհիվ Շուշիի անունը լսելի կլինի աշխարհի ամենատարբեր անկյուններում։ Առայժմ
Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ողջույն Արցախ նախագիծն է եթերում օրվա փետրվարի 28-ի թողարկմամբ։ Հիշեցնենք, որ այս օրը պատմության մեջ նշանավորվում է մեծանուն նկարիչ Մարտիրոս Սարյանի ծնդով։ Սարյան ուսումնասիրել է հայ ժողովրդի պատմությունը, նիստուկացն ու մշակույթը, այդ ամենը մեծապես նպաստել է նրա աշխարհայացքի և ստեղծագործական մեթոդի ձևավորման ու զարգացմանը։ Նա ստեղծել է դիմանկարներ, բնանկարներ, նատրումորտներ, բեմանկարչական գործեր, ձևավորել գրքեր։ Սարյանի նկարներում հորետեսություն չկա։ Հայրենական պատերազմի տարիներին անգամ նա հաղթանակի սպասման մեծ հույսով ծաղիկներ էր նկարում որպես կյանքի ու վերածնդի հաղթության խորհրդանիշ։ Վարպետը չէր սիրում անշունչ բնանկարներ, համարելով, որ նկարը լիարժեք չի կարող լինել առանց կենդանի հոգու։ Նրա կտավներում միշտ կյանք կա, լինի դա մարդու պատկեր, թե կենդանու աղոտ ուրվանկար։ Այնինչ ես պատկերում եմ, իրականի ու երևակայության միաձուլում է։ Իրական է այնքանով, որքանով ես այդ ամենն արել եմ իմ տեսածի տպավորությունների ներքո։ Երևակայական է այնքանով, որքանով ես միասնականացրել ու փոփոխել եմ այն ամենը այնտեղ, որտեղ ինձ պետք է եղել, ուժեղացնելով արտահայտչականությունը ի հաշիվ լույսի ավելացման, որպեսզի ավելի լավ ներկայացնեմ իմ հիացմունքը, իմ զգացմունքները, զգացմունքներ, որ ես ունեմ արևի և բնության հանդեպ, իր հուշերում գրել է Մարտիրոս Սարյանը։ Նրա համոզմամբ առանց հայրենիքի, առանց հարազատ հողի հետ սերտ կապի մարդ չի կարող գտնել իրեն իր հոգին։ Նրա մեծ սերը եղել է մայր հողն ու ժողովուրդը, և այդ սերը նա արտահայտել է արվեստի միջոցով։ Ժամանակակիցները նրան անվանում էին լույսի վարպետ։ Նա հայ նկարիչներից առաջինն էր, ով ազգային գեղանկարչությունը բարձրացրեց արդիական արվեստի մակարդակի, դառնալով նրա հիմնադիրը։ Իսկ այժմ բարեկամներ ներկայացնենք այսօրվա մեր հյուրին, Շուշի քաղաքի թանգարաններ ՊՈԱԿ-ի տնօրեն Լուսինե Գասպարյան, ողջույն ձեզ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ ենք, Լուսինե, որ ձեր հագեցած գրաֆիկից այսօր նաև ժամանակ եք հատկացրել մեր եթերաժամին, մեր հրավերը չեք մերժել։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես նույնպես ուրախ եմ, ողջունում եմ բոլորին։ Շատ լավ, Լուսինե, այսօր մեծ վարպետի Մարտիրոս Սարյանի ծննդյան օրն է, և աշխարհը մեզ ճանաչում է նաև Սարյանով, հետաքրքիր է աշխարհի որ թանգարաններում են գտնվում հայազգի անվանի նկարչի գործերը։ Ուրեմն, նախև առաջ ասեմ, որ Սարյանի կտավների հիմնական ժառանգությունը գտնվում է Հայաստանում, այժմ գործում է Սարյանի տուն-թանգարանը Երևանում, մի բավականի գործեր գտնվում է Հայաստանի ազգային պատկերասրահում, նախկին խորհրդային տարբեր քաղաքներում է գտնվում Սարյանի աշխատանքները, Տրետիկովյան պատկերասրահում, Արևելքի պետական թանգարանում, Մոսկվայում, Սանկտպետերբուրգում, Ռուսական պետական թանգարանում, բայց ցավոք պետք է նշեմ, որ եվրոպական երկրներում ԱՄՆ թանգարաններում չկան Սարյանի աշխատանքներից, որը տխրեցնող փաստ է, և մեծ աշխատանք ունենք կատարելու մենք աշխարհին ներկայացնելու Սարյան, չնայած Սարյանը ոչ գովազդի կարիք ունի, ոչ, գիտեք, Սարյանը հայ գեղանկարչության տիտաններից մեկն է, Սարյանին ճանաչում են բոլորը, բայց ցավոք նկարներ չկան այդ թանգարաններում, և կարծում եմ ժամանակի ընթացքում այդ խնդիրը կլուծվի։ Իսկ մեր Շուշիի կերպարվեստի թանգարանում կան նմուշներ Սարյանից։ Այո, Սարյանից ունենք, մեկ գործ ունենք Սարյանից, դա Սերգեյ Ալաջանովի դիմանկարը, ցավոք գեղանկարներից Սարյանի չունենք առայժմ, բայց լիահույս եմ, որ կունենանք, քանի որ մեր թանգարանը, գիտեք, թանգարանի հավաքածուն ամբողջությամբ նվիրատվություն է և շարունակվում է, համալրվում է մեր հավաքածուն ժամանակի ընթացքում, և կունենանք, ես ավելի քան համոզված եմ, որ Սարյանի գեղանկարներից կունենանք, թիվը կշատանա, բայց հիմա ունենք գծանկար տարբերակ Սարյանի գրաֆիկական աշխատանքներից, որը բավականին հետաքրքիր հաջողված գործ է։ Եվ արդյոք մենք լավ ենք ճանաչում Մարտիրոս Սարյանին։ Ճիշտ ասած, այո, ես աշխատանքի բերումով ես աշխատում եմ նաև դպրոցահասակ և վաղտարիքի, ուրեմն, երեխաների հետ, դպրոցական վաղտարիքի երեխաների հետ, և այն հարցին, թե ինչ նկարիչ եք ճանաչում, երեխաները առաջին հերթին ասում են Մարտիրոս Սարյան։
Երևի Սարյանը հայ գեղանկարչության մեջ հայ նկարիչներից ամենաճանաչվածն է, որտեղ Սարյանի եւ գույները եւ նրա թեմատիկան բազմաժանր, բազմաբնույթ, այսպես, այո, Սարյանին ճանաչում եք, Սարյանը ճանաչելի է։ Եվ երիտասարդների հետ նշեցիք, երեխաների հետ ավելի վաղ տարիքի աշխատում եք, փորձում են նրանք նմանվել Մարտիրոս Սարյանին իրենց աշխատանքներում։ Ճիշտն ասած, երեխաները, որ դեռ իրենց ուրեմն նկարչության մեջ առաջին քայլերն են անում, միշտ այդ գույնի մտածողությունը, գունազգացողությունը, գունամտածողությունը, այդ պարս անմիջական նկարչությունը տանում է դեպի Սարյան, եւ Սարյանը ստեղծեց հայ գեղանկարչության մեջ, հայ նորագույն գեղանկարչության հիմնադիրներից մեկն էր, ով նկարչությունը ուրույն աստիճանի հասցրեց, եւ մի ամբողջ սերունդ գեղանկարչական մի ամբողջ սերունդ հետևեց ու հետևում է Մարտիրոս Սարյանին։ Այսօր էլ, այո, այո, այսօր էլ այո, շարունակում են, եւ հայ գեղանկարչությունը ճիշտ ուղի վրա է։ Կարողանում ասել։ Լուսինե, վերջերս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում այնտեղ ցուցասրահում նաեւ ներկայացակ ցուցահանդեսով կպատմեք, թե մեր օր լրատվականը անդրադարձել է, այո, հակիրճ։ Հիմա մանրամասնեք, ինչ ցուցահանդես էր դա։ Ուրեմն անցած տարի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անկախության 25-ամյակի կապակցությամբ նախաձեռնել էինք անկախությունը այլընտրանք չունի, ազատություն խորագրով ցուցահանդես, որ ներկայացրեցինք Թեքեյան մշակութային կենտրոնում, դա Արցախցի երիտասարդ սերնդի, անկախության սերնդի թվով 9 նկարիչների ստեղծագործությունների խմբային ցուցահանդեսն էր, եւ այդ ցուցահանդեսը նաեւ ազգային ժողովի առաջարկով ներկայացրեցինք նաեւ Հայաստանի ազգային ժողովում, նիստերի դահլիճից սրահում, այո, ասեմ, որ ողջունելի էր նման, հա, եւ այցելուները, այո, հա, ուրեմն ցուցահանդեսը ինքնին բավականին խոսուն ցուցահանդես էր, որտեղ ընտրված էին այն սերնդի նկարիչները, ովքեր իրոք պատերազմ ապրած, պատերազմ տեսած եւ երբևէ չընկճված սերնդի հենց նկարիչներն էին, եւ ավելի քան 50 աշխատանքներ ներկայացրեցինք, հիմա գործում է, ուրեմն ազգային ժողովում այդ ցուցահանդեսը կա, գործում է, առաջարկներ ստացանք նաեւ, որ ցուցահանդեսը կազմակերպվի նաեւ Երևանի քաղաքապետարանում, ու նաեւ Սփյուռքի նախարարությունը Հայաստանի առաջարկեց ցուցահանդեսը կազմակերպել նաեւ Ջավախքում, որը մեր համար շատ ողջունելի էր, նաեւ Ջավախքում ներկայացնել, այո, ողջունելի։ Հա, նաև Արցախը ներկայանա նաև Ջավախքում, դա կարծում եմ բավականին, հա, ձեռքբերում է, եւ հետաքրքիր կլինի շփումը եւ արվեստագետների, եւ ներկայանանք մեր արվեստով։ Շնորհակալություն։ Եվ Լուսինա, ասում են Գարունը զբոսաշրջային տարվա սկիզբն է, եւ քանի որ մեր զրույցը համընկավ Գարնանամուտին, ուզում եմ հարցնել, մեր թանգարանները ինչպես է պատրաստ զբոսաշրջային տարուն, ու ունի որևէ նորություն առաջարկելու հանրապետություն ժամանած հյուրերին։ Ասեմ, որ կոնկրետ մեր ՊՕԱԿ-ը, Շուշի քաղաքի թանգարաններ ՊՕԱԿ-ը, որտեղ որի կազմի մեջ մտնում են 4 թանգարաններ, ամբողջ տարին աշխատում են այսպես լարված ռեժիմով։ Մենք ձմեռային այդ ոչ զբոսաշրջային, այսպես ասած, շրջանը լրացնում ենք կրթական ծրագրերով։ Մենք ուսանողների հետ, աշակերտների հետ, տարբեր հասակի երեխաների հետ կրթական ծրագրեր ենք իրականացնում ձմեռային շրջանում, արվեստի պատմության դասախոսություններ, ֆիլմերի դիտումներ, եւ այլն, բազմաթիվ ծրագրեր իրականացնում ենք, եւ միշտ դպրոցականների, այսպես հոսքը թանգարան, թանգարանները, բոլոր թանգարանները Երուսաղեմի մեջ են,
Իսկ զբոսաշրջային տարուն այսպես պատրաստ ենք, միջալուց ասեմ, որ նոր ցուցադրություն ենք ներկայացրել Կերպարվեստի թանգարանում դիմանկարի ժանրի, հավաքածու դիմանկարի ժանրի, այսպես նոր սրահ ենք բացել եւ տարաբնույթ միջոցառումներ, ժամանակավոր ցուցադրություններ ենք կազմակերպում, նաեւ Շուշի ազատագրման 25-ամյակի կապակցությամբ ունենք միջոցառումների մեծ շարք, որ կարծում եմ հագեցած է մշակութային կյանքը։ Այցելուների պակաս։ Այցելուների պակաս կարծում եմ չենք ունենա, մինչև հիմա չենք ունեցել։ Հատկապես որ տարին կնշանավորվի Շուշի ազատագրման 25-ամյակով, այո, միշտ էլ հյուրեր, ցանկալի հյուրեր լինելու են։ Շնորհակալություն, Լուսինե։ Շնորհակալություն, այո, հիշեցնենք սիրելի բարեկամներ, որ մեր հյուրը այսօր իհարկե Շուշի քաղաքի թանգարաններ ՊՕԱԿ-ի տնօրեն Լուսինե Գասպարյանն էր։ Նաև ուզում ենք շնորհավորել, այսօր ձմռան վերջին օրն է, վաղը գարնան առաջի օրն է, նաև այդ առիթով ենք շնորհավորում Լուսինե։ Շնորհակալ եմ։ Եվ բարեկամներ, հրաժեշտից առաջ շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկեր Օրխիդեա սրահին, կհանդիպենք 5 շաբթի։ Ստուդիայում աշխատեցին Անի Մանգասարյանը եւ Հունան Թադևոսյանը։ Մնացեք խաղաղությամբ։